Աստծուն փառք, սիրելի եղբայրներ եւ քույրեր, իր սքանչելի ներկայության համար, որ մենք վայելում ենք։ Ռոմեացի 11-րդ գլխի 11-րդ համարը ասում է. Послание к Римлянам 11 глава 11 стих. Ուրեմն հարցնում եմ, մի թե սայթակեցինք, որ կործանվենք, քավլեցին։ Բայց նրանց անկումը հեթանոսների համար փրկություն եղավ, որպեսզի նրանց նախանձը շարժեց։ Ամեն։ Համեցեք նստեք սերներ։ Նոյեմբերի 26-ին 2008 թվականին իսլամական աբեկչական մի խումբ հարձակվեց Հնդկաստանի պատմական Տաջ Մահալ հյուրանոցի վրա։ Հարձակման արդյունքն էր, որ մոտ 200 անմեղ հոգիներ սպանվեցին։ Նրանց մեջ էր մի դերասան, որը հրաշքով ուղակի միայն հրաշքով ողջ մնաց։ Երբ որ հանցագործները մտան ռեստորանի դահլիճը, մեկը բրդեց եւ այս ուրեմն դերասանին բրդեց եւ գցեց սեղանի տակը։ Երբ որ անցնում էին, ուրեմն ահաբեկիչները անցնում էին եւ կրակում էին բոլորի վրա, ով որ ողջ էր մնացել։ Սակայն այս դերասանը մնաց ողջ։ Ինքը ասում է, ես կարծում եմ, որ պատճառն այն է, որ երբ որ հանցագործները հասան ինձ, տեսան, որ ես արյան մեջ եմ, իմ վրա արյուն կա, որովհետև այն սպանվածներից մեկի արյունը թափվել էր իր վրա։ Եվ այս մարդասպանները մտածեցին, որ ես մահացած եմ եւ իմ կողքով անցան։ Այս պատմությունը հիանալի պատկեր է, որը ցույց է տալիս, թե ինչ է արել Քրիստոս մեզ համար։ Վերցնելու նա մեր մեղքերը իր վրա, մեզ ծածկեց իր Սուրբ արյունովը։ Միայն նրա զոհի մեջ, նրա կատարած զոհաբերության մեջ մենք կյանք ունենք։ Մենք ողջ ենք եւ ապրում ենք միայն ու միայն բացառապես այն փաստի համար, որ մեկը ժամանակին մահացել է, մերել է մեզ համար։ Մենք փրկված ենք եւ մի օր կանգնելու ենք Աստծո առաջ։ Եվ փրկված մարդիկ կանգնելու են Աստծո առաջ բացառապես Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ, որը թափվել է ամեն մեկիս համար անհատապես։ Հեթանոսների փրկությունը, ահա թե որն է այն թեման, պատգամի թեման, որը մենք ուսումնասիրելու ենք մինչև Սուրբ Սեղանին մոտենալը։ Երբ որ մենք գիտակցում ենք, որ մեզ հեթանոսներիս Աստված այցելել է եւ փրկել է, փրկություն է տվել, մեր սրտերը լցվում են շնորհակալությունով, ուրախությունով եւ երկնային վերին խաղաղությունով։ Ինչպես է դա եղել։ Պատրաստելով այս պատգամը, Սուրբ գրքից ես ուսումնասիրեցի, այսինքն փրկության թեման ծննդոցից մինչև հայտնություն լրիվ ուսումնասիրել եմ։ Եվ ուսումնասիրել եմ մասնա, որ ինձ հետաքրքրում էր, երբ եկավ այդ պահը, որ Աստված որոշեց հեթանոսներին փրկել, չէ՞ որ նա կենտրոնացած էր հրեաների վրա։ Եվ որպեսզի դա իմանամ, ստույգ իմանամ, ուսումնասիրել եմ 675 համար Աստվածաշնչից։ Այսինքն մի հետազոտական աշխատանք է արված, եւ Աստծո տված իմաստությունով կուզեմ այսօր եւ իր շնորհքի շնորհիվ իր փառքի համար կուզեմ ձեզ հետ կիսվեմ այս քաջալերական խոսքով, այսօրվա պատգամի ոճը քաջալերություն է, որպեսզի մենք քաջալերվենք եւ եւս մեկ անգամ այսօր այս նշանավոր օրը, հաղորդության օրը, տեսնենք, թե Աստված ինչպես է այցելել մեզ, թե ինչպես է, որ Աստված չի անցել մեր կողքով։ Եվս մեկ անգամ թարմացնենք մեր մտքի մեջ Ռոմեացի 11-րդ գլխի 11-րդ համարը։ Ուրեմն հարցնում եմ, միթե սայթակեցին, որ կործանվեն, քավլեցին, բայց նրանց անկումը հեթանոսների համար փրկություն եղավ, որպեսզի նրանց նախանձը շարժեր։ Իսրայելի ամբողջ պատմության մեջ Աստված անընդհատ իր փրկարար ձեռքը մեկնում է իր ժողովրդին։ Աստված փրկում է իր ժողովրդին ստրկության տնից։ Անկամ երբ որ ուսումնասիրում էի, գիտեք, ուսումնասիրությունը բնագրով է կատարվել, հատուկ ծրագրով,
ոչ թե թարգմանությունով, այնպես որ ստույգ է ինֆորմացիան, ինչ որ պիտի ասեմ։ Անգամ երբ որ ուսումնասիրում եմ ասելներ զոհաբերական համակարգը, հինգ տակարանում չէ, այս գարը բերեք, այս նոխազ եւ այլ, գիտեք ինչ է օգտագործած, փրկություն բառը, որ թարգմանությունները չեն, այսինքն անգամ դա էլ մարդկանց իսրայելի ժողովրդի փրկության համար էր կատարվում, ժամանակավոր, եւ նրանք ապրում էին եւ նորից փրկության համար զոհաբերություն էր կատարվում։ Աստված փրկեց իր ժողովրդին բազմաթիվ թշնամիներից։ Իսրայելը, ինչպես այսօր, այնպես էլ պատմական բոլոր դարերում, ժամանակներում շրջապատված է եղել թշնամիներով։ Երբ որ հասնում ենք բանաստեղծային ոճով սաղմոսներին, բանաստեղծություններին, մենք տեսնում ենք, որ սաղմոսների մեջ գովերգվում է Աստծո փրկությունը։ Աստված խոստանում է փրկել իր ժողովրդին։ Բայց մի պատմական բա մենք տեսնում ենք, որ կատարվում է մի շրջադարձալի բա, պերելոմնայ մոմենտ։ Մենք տեսնում ենք, ինչու համար է դա կատարվում։ Իսրայելը խախտում է Աստծո հետ կապած պայմանագիրը։ Երբ որ մենք կարդում ենք, որ Աբրահամը ուխտի մեջ էր Աստծո հետ, հետո Իսահակը, Հակոբը եւ այլը, Իսրայելը ուխտի մեջ էր Աստծո հետ, ուխտը ի՞նչ է իրանից ներկայացնում։ Ուխտը դա իրավաբանական փաստաթուղթ է, դա պայմանագիր է։ Եվ մենք տեսնում ենք, որ Իսրայելը вот в один исторический период времени происходит переломный момент. Իսրայել նրուշայ դագավոր։ Իսրայելը խախտում է պայմանագիրը եւ դա կատարվում է ոչ մեկ անգամ, մի քանի անգամներ։ Եվ Աստված սկսում է կանչել բոլոր երկրի ծայրերը փրկության։ Աստված փրկության է կանչում աշխարի բոլոր ծայրերը հեթանոսներին։ Եսայ մարգարություն 45-րդ գլուխ 22-րդ համարը։ Ով երկրի բոլոր ծայրեր, դարձեք դեպի ինձ, որպեսզի փրկվենք, որովհետև ես եմ Աստվածը եւ ուրիշը չկա։ Ուսումնասիրելով Սուրբ գիրքը, այս առարկան, այս նա պրեդմետ թեմա спасения, մենք տեսնում ենք, որ Աստված միշտ պատրաստ է իր ժողովրդին, Իսրայելին փրկություն տա։ Իր ժողովուրդը Աստծո կենտրոնում են գտնվում, սակայն հանկարծակի Աստված կոչ է անում ամբողջ աշխարհի ծայրերը, որպեսզի նրանք ստանան փրկություն։ Սրանով Աստված հայտարարում է հեթանոսներին, սրանով հայտարարում է, եկեք ես փրկեմ ձեզ, որովհետև ուրիշ Աստված չկա։ Ոնց որ հիշեցնում է այն կուրքերին, որոնք դուք ծառայում եք, դրանք Աստվածներ չեն, ես եմ միակ Աստվածը, եկեք ինձի։ Եվ երկրորդ համարը, որ պիտի կարդանք, հաստատում է այդ միտքը։ Եսայ մարգարության, որովհետև Եսայ մարգարեն զարգացնում է այս միտքը 65-րդ գլխի առաջի համարի մեջ։ Ես փնտրվեցի նրանցից, որոնք ինձ չէին հարցնում։ Ես գտնվեցի նրանցից, որոնք չէին փնտրում ինձ։ Եվ ես, ահա ես, ասացի այն ազգին, որն իմ անունը չէր կանչել։ Ընդհանրապես, Աստծո անունը կանչում էր Աբրահամը, Իսահակը, Հակոբը, Մովսեսը։ Աբրահամի Աստծո անունը կանչում էր Իսրայել ժողովուրդը, իր արդարները, իր ընտրյալները։ Սակայն այստեղ Եսայ մարգարեն ասում է, Աստված գտավ նրանց, ով որ իր անունը չեն կանչում։ Ով չէր կանչում Աստծո անունը։ Եթե համարձակորեն ասենք, մենք չենք սխալվի, որովհետև այն հեթանոսները, որոնց մասի այսօր խոսում ենք, դա նաև մենք ենք, որոնք չաստվածների կպաշտեին։ Սակայն շուտով Աստված պատմության մեջ մենք տեսնում ենք, Սուրբ գիրքը դա մեզ ցույց է տալի, սկսում է հոգ տանել հեթանոսների համար, սկսում է ուղարկել իր մարգարեները հեթանոսներին։ Փայլուն օրինակ է Հովնան մարգարեն, որին Աստված ուղարկում է Նինվե քաղաքը, Ասորիստանի մայրաքաղաքը, որը մի մեգապոլիս է ուղակի, որ 3 օրվա ճանապարհ է, այսինքն 3 օր քայլում ես, նոր վերջանում է այդ քաղաքը, այսինքն այդքան մեծ էր այդ քաղաքը։
Մենք տեսնում ենք սիրելիներ, որ Աստված այդ մեգապոլիսում ցույց է տալիս, ցուցաբերում է իր ողորմությունը։ Եվ թագավորից մինչև բանվորը, բոլորը մեր հասկանալի լեզու ապաշխարում են, բոլորը ծոմապահությամբ զղջում են, գալիս են Աստծո առաջ։ Աստված ողորմած է եւ իր ողորմությունը ցույց է տալի հեթանոսներին, դրանք դարձի են գալիս իրեն։ Սրա մեջ մենք տեսնում ենք Աստծո մեծ հոգատարությունը։ Սրա մեջ մենք տեսնում ենք Աստծո փառքը կամաց-կամաց սկսում է լայնանալ։ Աստծո փառքը, հիմա պետք է խոսենք այդ փառքի մասին։ Եսայա մարգարություն 66-րդ գլուխ 19 եւ 20 համարները։ Աստված հոգ տարավ, որ իր փառքը հասնի հեթանոսներին։ Ես նրանց մեջ նշան պիտի դնեմ եւ նրանց միջից ազատվածներին պիտի ուղարկեմ ազգերի մոտ, այսինքն դեպի Թարսիս, Փուխ, Ղուդ, աղեղնավորներին, դեպի Թոբել եւ Հավան, դեպի այն հերավոր կղզիները, որոնք չեն լսել իմ անվամբ ու չեն տեսել իմ փառքը։ Նրանք պիտի հայտարարեն իմ փառքի, իմ փառքն ազգերի մեջ։ Նրանք բոլորը, նրանք բոլոր ազգերից ձիերով եւ կարքերով, գահավորակներով, ջորիներով եւ ուղտի զաքիրով պիտի բերեն ձեր բոլոր եղբայրներին, իբրև ընծա տիրոջ համար, պիտի բերեն իմ Սուրբ Լեռը, Երուսաղեմ, ասում է Տերը, ինչպես որ Իսրայելի որդիները մաքուր ամանով ընծա են բերում տիրոջ տունը։ Եվ այստեղ մեր առջև բացվում է մի հետաքրքիր պատկեր։ Աստված սկսում է ուղարկել իր ժողովրդին եւ տարածել իր փառքը ամբողջ երկրով մեկ։ Он начинает расширять круг распространения славы своей, славы Божьей по всему лицу земли. Այդ փառքը հայտնի էր միայն Իսրայելին։ Իսրայելը տեսավ այդ փառքը։ Այդ փառքը տեսավ Իսրայելը անապատում, երբ որ Աստված իր ներկայությամբ ցերեկը եւ գիշերը ակնհայտ ցույց էր տալի իր փառքը։ Այդ փառքը մենք տեսնում ենք Խորանի մեջ։ Վերջապես այդ փառքը մենք տեսնում ենք Երուսաղեմի տաճարի մեջ։ Բայց Աստված ասի, այդ փառքը ուզում եմ ուղարկեմ, ուղարկելու եմ հեթանոսներին։ Եվ այդ փառքը երևակայությամբ ես մեր հայրենիքի մասի քարոզների մեջ վկայություն տված չկամ, այսինքն օրինակ վերած չկամ, այսօր պիտի բերեմ։ Եվ այդ փառքը հասնում է Հայաստան։ Ահա թե ինչպես է դա եղել։ Տիրոջ համբարձումից հետո Հայաստան են գալիս նախ Տաթեոս, Արաքյալը, եւ նա թագավորի, Աբգար թագավորի պալատում ընդունում է եւ քարոզում է։ Եվ թագավորը ինքը լսում է Աստծո խոսքը, լսում է փրկության բարի լուրը։ Աստծո փառքը հասնում է հեթանոսներին, որ մենք էինք։ Արաքյալը քարոզում է բոլորին, ովքեր որ այդ պալատի մեջ են լինում։ Պետք է ասել, որ Հայաստան ավելի շուտ է հասել ավետարանը, քան մենք պաշտոնապես ընդունել ենք որպես պետական կրոն։ Երկրորդ Արաքյալը, Բարթողոմեոսը, նույնպես անցնելով Պարսկաստանի սահմանը գալիս է Հայաստան, գալիս է Սյունիքի մարզը եւ այնտեղ կարդում է իր առաջի քարոզը։ Արարատյան մարզը գալով այնտեղ մի Արտաշատի բլուրներից մեկի վրա Թադեոս Արաքյալի հետ է հանդիպում եւ մինչեւ այսօր ըստ պատմական տվյալների կա այնտեղ խաչ, որը խորհրդանշում է նրանց երկուսի հանդիպումը։ Երկուսն էլ նահատակվել են, բայց սրա վրա չէր, որ կուզենայի մեր ուշադրությունը դարձնել։ Երկուսն էլ Աստծո հրահանգը, մեծ հանձնարարականը կատարելով հասել են մեր հայրենիք եւ առաջինն են եղել, որ բերել են փրկության բարի լուրը։ Ամբողջ պատմության մեջ մենք տեսնում ենք, որ Աստված ցանկանում է իր ողորմությունը տարածել ոչ միայն Իսրայելի վրա, այլ ամբողջ բոլոր ժողովուրդների վրա։ Ինչի մեջ է այդ հոգատարությունը։ Հովել Մարգարե, 2-րդ գլուխ, 32-րդ համարը։ Աստված հոգ տարավ, որ բոլորը, այդ թվում հեթանոսները,
ովքեր կանչում են Տիրոջ անունը, փրկվեն։ Եվ ամեն ոք, որ Տիրոջ անունը կանչի, կփրկվի, որովհետև Սիոն լեռան վրա եւ Երուսաղեմում Տիրոջ ասացի պես ազատում կա, նաեւ այն մնացորդների մեջ, որոնց Տերը պիտի կանչի։ Այսօր մենք ապրում ենք այդ ժամանակը, ով կանչում է Տիրոջ անունը փրկվում է։ Այդպես է ասում Տիրոջ խոսքը 5 տակարանում, եւ ինչպես պետք է հիմա տեսնենք, այդպես է ասում Տիրոջ խոսքը նոր տակարանում։ Ինքը Քրիստոս գալիս է եւ փրկություն է առաջարկում, իր պատրաստակամությունն է ցուցաբերում փրկելու ոչ միայն հրեաներին, այլ նաեւ հեթանոսներին։ Այս խոսքերը կատարվում են, այս մարգարական խոսքերը, Հովել Մարգարեի 2-րդ գլխի 32-րդ համարը, կատարվում են Պետրոս Արաքյալի քարոզի ժամանակ, Պենտեկոստեի օրը։ Պետրոսը իր քարոզի մեջ օգտագործում է այս համարը։ Քիչ ուշ Պողոս Արաքյալը գրելուց հռոմեացիներին ուղղված նամակը 10-րդ գլխի 13-րդ համարի մեջ նույնպես օգտագործում է այս համարը։ Պողոսը հստակ գիտի, թե ինչի մասին է խոսում, որովհետև ինքն է հեթանոսների առաքյալը, որովհետև ինքն է մասնագետը 5 տակարանի, եւ իր մեջ է Սուրբ Հոգին, եւ ինքը հստակ գիտի, թե որ համարներն են 5 տակարանում, որ վերաբերվում են հեթանոսներին։ Աստված մեծ հանձնարարություն է կամ հանձնարարական է տվել քարոզելու ավետարանը բոլորին, այդ թվում հեթանոսներին։ Եվ սա մենք տեսնում ենք Մարկոսի ավետարանի 16-րդ գլխի 15 եւ 16 համարների մեջ։ Հապա նրանց ասաց. Գնացեք ամբողջ աշխարհով մեկ եւ բոլոր արարածներին ավետարանը քարոզեք։ Ով հավատա ու մկրտվի կփրկվի, իսկ ով չհավատա կդատապարտվի։ Քրիստոս կամեցավ, որ իր աշակերտները, իր առաքյալները, եւ այսպեսով կարող ենք վստահ ասել իր եկեղեցին, շարունակի այն առաքելությունը, որ սկսել էր ինքը։ Այսինքն, Աստծո թագավորության մասի այն լուրը, բարի լուրը տարածեն։ Ուշադրություն դարձնենք, որ այդ բարի լուրը հասավ մինչև աշխարհի ծայրը։ Իրենց ամբողջ կյանքի ընթացքում Քրիստոսի առաքյալները համարձակությամբ կատարում էին մեծ հանձնարարականը, քարոզելով հեթանոսներին։ Պետք է ասենք, որ հիշում եք, այդ առաքյալները հրեաներ են եղել, եւ նրանց համար այդքան հեշտ չի եղել, հեթանոսների հետ նրանք չէին հաղորդակցվում, բայց նրանք հասկացան, որ Քրիստոս գալուց հետո փրկություն բերեց ոչ միայն հրեաներին, այլ նաեւ հեթանոսներին։ Քրիստոսով փրկության հնարավորություն, շանս է տրվում բոլորին, եւ նրանք գնացին հեթանոսների մոտ։ Այսօր բազում լեզուներով քարոզվում է Քրիստոսի մասի փրկարար փրկության պատգամը։ Եվ հարուրավոր լեզուներ դավանում են Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ։ Այսօր մենք որպես Քրիստոսի եկեղեցին, իսկ մենք Քրիստոսի եկեղեցին ենք, ունենք այս մեծ հանձնարարականը, այս բարի լուրը հասցնել հայերին, ռուսներին, եզդիներին, ուրիշ ազգերին։ Եվ սա ցույց է տալի հաջորդ ճշմարտությունը։ Հեթանոսների փրկելու Աստծո որոշումը անշրջելի է։ Գործ կարաքելոց 13-րդ գլուխ 46-ից 48 համարները։ Իսկ Պողոսն ու Բարնաբասը համարձակորեն ասում էին. «Նախ ձեզ պետք է Աստծո խոսքը խոսվեր, բայց քանի որ դուք այն մերժում եք ու ձեզ արժանի չեք համարում հավիտենական կյանքին, ահա մենք դառնում ենք դեպի հեթանոսները»։ Որովհետև այսպես է մեզ պատվիրել Տերը, քեզ դրեցի որպես լույս հեթանոսների, որպեսզի դու փրկություն բերես մինչև երկրի ծայրերը։ Հեթանոսները այս լսելով ուրախանում էին եւ Տիրոջ խոսքը փարաբանում, եւ հավատացին նրանք, ովքեր որ սահմանված էին հավիտենական կյանքի համար։ Պողոս Արաքյալը եւ ոչ միայն Պողոս Արաքյալը, շատերը հայտարարել էին շատ անգամներ, որ գնում են հեթանոսների մոտ։ Ինչու՞։
Vorbetev irenerin yekav, bats irenere ch'ntunetsin. Եվ այս անկումը, հիշում եք, սկզբնական կենտրոնական համարը, Հռոմեացի 11-րդ գլխի 11 համարը, այդ անկումը, այդ չընդունելը, մերժելը հրեաների կողմից եղավ շանս, հնարավորություն մեզ համար։ Այսու գործերը հրաշալի են, անգամ թույլ տվեց այդ դա լինի, որպեսզի մեզ հասնի ավետարանը, որպեսզի մեզ հասնի փրկությունը։ Ասում եք, քեզ դրեցի, որպես լույս հեթանոսներին, եւ այդ լույսը հասավ մեզ։ Այս խոսքերը, քեզ լույս դրեցի հեթանոսներին, մեջբերում է անում Պողոս Առաքյալը Եսայա մարգարության 42-րդ գլխի 6-րդ համարից։ Այս համարը մեջբերում անելով այս տեքստի մեջ առաքյալները նորից հաստատում են Աստծո մտադրությունը փրկել հեթանոսներին։ Քրիստոս այն լույսը, լույսը ամեն մարդու համար, որ ուզում է ազատագրություն ստանա այն մեղքի խավարից, մեղքի իշխանությունից։ Կուզեմ մեր ուշադրությունը դարձնեմ հետևյալի վրա։ Աստված սկզբից ընտրում է Աբրահամին, եւ դա մենք տեսնում ենք Ծննդոց գրքից, խոստատնում է, որ նրանից պիտի մեծ ժողովուրդ առաջ բերի, եւ ամբողջ Սուրբ պատմության մեջ կատարում է այն խոստումը, որ տվել է Աբրահամին։ Եվ նրան խոստանում է, որ նրա միջոցով պիտի օրտնվեն բոլոր ազգերը։ Խախտելով պայմանագիրը Աստծո հետ, խախտելով պայմանագիրը Աստծո հետ ելներ, ցավոք սրտի խախտելով պայմանագիրը, բայց մյուս կողմից մեզ համար դա եղավ հնարավորություն փրկության, պատմական մի պահ մենք տեսնում ենք, որ Աստված իր ձեռքը մեկնեց մեզ հեթանոսներից։ Գործնական դա հետևյալն է կատարվել։ Աստված այնքան սիրեց աշխարը, արդեն երրորդ խոսողն է այսօր ասում այս խոսքը Հովհաննա ավետարանի 3:16-ի երրորդ գլխի 16-րդ համարի։ Աստված այնքան սիրեց աշխարը, ոչ միայն հրեաներին, այլ նաև հեթանոսներին։ Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր միածին որդուն ուղարկեց Հիսուս Քրիստոսին, որպեսզի ամեն ով, որ նրան հավատում է, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված չի ցանկանում, որ կորստյան գնա ոչ հրեան, ոչ հեթանոսը։ Եվ շղթան եզրափակում է հետևյալ իրադարձությունը, զամակայեց ցպոճկու սլեդուշիե սաբյտիե, որ մենք կարդում ենք հայտնության գրքի մեջ։ Այնտեղ մենք տեսնում ենք ոչ միայն հրեաների, այնտեղ մենք տեսնում ենք նաև մեզ, ով է տեսնում իրեն այստեղ, հայտնություն 7-րդ գլուխ, 9 և 10 համարները։ Սրանից հետո տեսա, ահա մեծ ամբոխ, որին ոչ ոք չէր կարող հաշվել, կազմված բոլոր ազգերից, ցեղերից, ժողովուրդներից ու լեզուներից, որոնք կանգնած էին աթոռի և գարան առաջ, սպիտակ զգեստներ հագած և արմավենու ճյուղեր իրենց ձեռքերին, և լայնարձակ աղաղակում էին ու ասում, «Փրկությունը մեր Աստծունն է, որ նստում է աթոռի վրա և գարանը»։ Արագորեն, արագորեն, мы стремительно движемся в эту сторону. Մենք արագորեն գնում ենք այդ օրվանը, որ տեսնելու ենք այն, ինչ որ գրված է, ինչ որ նկարագրված է հայտնության գրքի 7-րդ գլխի մեջ։ Անտեղ մենք տեսնելու ենք մեր Տիրոջը, Փառքերի Տիրոջը։ Պաշտամունքի սկզբից ասացինք, տեսնելու են միայն փրկվածները։ Ուրիշ անգամ падգամ ենք ունեցել միայն նրանք, որ վերիստին ծնված են։ Միայն նրանք, որ մաքուր սիրտ ունեն, եւ այս բոլորը նույն բանն է։ Եվ այնտեղ մենք տեսնելու ենք ոչ միայն հայերին։ Մենք տեսնելու ենք տարբեր ազգերից՝ հայ, ռուս, եզդի, թուրք, ադրբեջանցի, տարբեր ազգերից փրկվածներ Քրիստոսի առջև, որոնք, որովհետև Քրիստոսի եկեղեցին ազգության հետ չի կախված։ Քրիստոսի եկեղեցու մեջ են, Քրիստոսի եկեղեցին կազմում են տարբեր ազգերից, ցեղերից, լեզուներից։ Այսպիսին է Աստծո ծրագիրը։ Այսպիսին է Աստծո մտադրությունը մեր նկատմամբ, հեթանոսներից նկատմամբ։ Մենք նախկին հեթանոսներս փրկված լինելուց հետո ինչ պետք է անենք։
Norit չվերադառնանք այն մեռած գործերին։ Երբեմն մենք հեթանոսական բաներին ենք վերադառնում, այնինչից մեզ Աստված փրկել է։ Այնինչից որ ազատել է։ Ինչ որ սուևերյաներին սնահավատության հավատալով ինչ որ բաներին է ժողովուրդ ջան դամես չսազած։ Որովհետև Քրիստոսի փրկարար ձեռքը հասել է մեզ եւ մեզ արել է իր ընտրյալ ժողովուրդը։ Ինչու կկոչվենք սուրբեր։ Ոչ թե որ կատարյալ ենք, այլ որովհետև առանձնացված ենք աշխարից եւ աշխարի բոլոր սովորություններից։ Բոլոր հեթանոսական սովորություններից Աստված մեզ ջոկեց, առանձնացրեց, ասեց՝ «Դու իմ ժողովրդի մի մասը կկազմես այլևս»։ Եվ սա պիտի մենք հիշենք։ Եվ սրա համար մենք պիտի փառավորենք Տիրոջը։ Եվ սրա համար մենք պետք է զգաստանանք, մենք Աստծո ժողովուրդն ենք։ Տարբեր ազգերից, ցեղերից փրկված։ Մեծ է մեր Աստվածը եւ հրաշալի է նրա փրկությունը մեր հեթանոսներից նկատմամբ։ Որովհետեւ իր մեծ ողորմությամբ է, որ մենք այստեղ ենք եւ ունենք փրկություն։ Եթե չլիներ այդ որոշումը Աստծո կողմից, եթե չլիներ հրեաների անկումը եւ Աստծո որոշումը հասնել հեթանոսներից, մենք այստեղ չպիտի լինեինք ոչ մեկս։ Եվ բոլորս առանց չափազանցնելու պիտի գնայինք դժոխք եւ այնտեղից կրակի լիճը։ Բայց եկ ուզեմ, որ տեսնենք, թե որքան մեծ է Աստծո սերը, որքան մեծ է Աստծո սիրտը, որքան մեծ է, որքան անսահման է։ Հաղորդությունը ամեն անգամ հիշեցնում է դրա մասին։ Եվ այսօր մենք նորից պիտի նայենք Խաչին։ Նայելով Խաչին, պիտի խոնարվենք ակնածանքով իր Խաչի առջև, հասկանալով, թույլ է տալիս իր զոհին իրան որպես Աստծո գարանը հպվել ոչ թե միայն հրեաներին, այլ նաև մեզ, նախկին հեթանոսներիս։ Սա Աստծո մեծ շնորհքն է, ողորմությունն է։ Աստված սա արել է, կատարել է այդ փրկության գործը մեկ նպատակով, որպեսզի մենք իր հետ միասին երանելիություն ապրենք երկնքում, որպեսզի հավիտյանս հավիտենից վայելենք հաղորդակցությունը իր հետ։ Ամեն։